Մասնակցում եք այս նախաձեռնությանը, ձեր գնահատականը նախ կուզենայի ստանալ այսօրվա միջադեպի հետ կապված ազգային ժողովում դիմադիրների կողմից ներկայացված հայոց ցեղասպանությունը ժխտող քրեական նախագծի հետ կապված միջադեպ տեղի ունեցավ իշխանական թևը վեճի բռնվեց եւ խնդրեմ մեկնաբանեք գնահատական։ Ես ներողություն եմ խնդրում, չեմ նայել այդ միջադեպը, տեղյակ չեմ այդ միջադեպից, դրա համար այդ միջադեպի վերաբերյալ որևէ գնահատական չեմ կարող տալ։ Հայաստանյան իշխանությունները ժխտողական քաղաքականությամբ են հանդես գալիս հայոց ցեղասպանությունը կասկածի տակ դնելով 1.5 միլիոն հայի ցեղասպանված լինելը։ Այս մասով ձեր գնահատականը։ Ուրեմն մենք մեր գնահատականը տվել ենք մեր հայտարարությամբ, ես կարող եմ կրկնել այդ հայտարարության դրույթները, որ Նիկոլ Փաշինյանը Շվեյցարիայում տեղի իշխանությունների եւ հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց. Արդյոք եղել է ցեղասպանություն, թե չէ եղել, եթե եղել է, ապա ով էր մեղավոր, ինչպես է եղել, ինչու է եղել եւ այլն, փորձելով ուրեմն մեղադրանք հասցեագրել, կներեք, Աշոտ ջան, պահել էսի։ Փորձելով ուրեմն մեղադրանք հասցեագրել հայ ժողովրդին, որ իբր թե նրանք լինելով Օսմանյան կայսրության քաղաքացիներ, ուրեմն կռվել են ռուսների կողմից Օսմանյան կայսրության ուրեմն դեմ։ Եվ նա մի տարօրինակ հայտարարություն էր արել մինչ այդ, որ մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է, բայց մեր պետությունը դարեր շարունակ իբրև թե եղել է Օսմանյան կայսրությունը։ Նա այնքան տգետ է, որ չի հասկանում, որ ներկայիս Հայաստանը Արցախի հետ միասին, Նախիջևանի հետ միասին Արևելյան Հայաստան է եղել, որը գտնվել է Իրանի տիրապետության ներքո, իսկ Օսմանյան կայսրությունում Արևմտյան Հայաստանն է եղել, որը բնականաբար մի քանի անգամ տարածքով ավելի մեծ է, քան Արևելյան Հայաստանը, որտեղ թուրքերը հայերի հանդեպ իրականացրել են ցեղասպանություն եւ տիրացրել են մեր հայրենիքին։ Իսկ ինչ վերաբերում է Արևելյան Հայաստանի Արցախի հատվածին, Արցախի մելիքությունները, 5 մելիքությունները, Խամսայի մելիքությունները Իրանից ունեցել են նաև որոշակի ինքնավարություն իրենց ներքին կյանքը կարգավորելու հարցերում։ Պարոն Բազարյան, Փաշինյանն ազգային ժողովում հայոց ցեղասպանությունը կասկածի տակ դնելով հայտարարեց, որ ոչ թե կոտորած է տեղի ունեցել, այլև խաղաղ գաղթ է կազմակերպվել հայերի համար, հայերն իրենք են դուրս եկել օտարի հողից։ Ոչ, հայերը իրենց օտարի հողից դուրս չեն եկել, դա մեր հայրենիքն է, օտարն է եկել տիրացել մեր հայրենիքի։ Նիկոլը էլի տգետ է, որը պատմություն չգիտի, որ դա Հայաստանը, իսկ թուրքերը քոշվոր ցեղեր էին, որոնք Միջին Ասիայի անապատներից, Մոնղոլիայի հյուսիսային հատվածներից ասպատակել են, եկել են Հայաստան, լինելով սկզբում արաբական բանակներում վարձու զինվորներ, իրենց քանակը այդ արաբական բանակում թուրքալեզու ժողովուրդների վարձու զինվորների քանակը այնքան է ավելացել, որ նրանք արաբներից վերցրել են իշխանությունը եւ արաբական տարածքի վրա ուրեմն Սելջուկյան պետություն, սկզբից թուրքական, հետո գալիս է, ասենք, Օսմանյան կայսրությունը։ Օսմանյան կայսրությունը ըստ էության, ասենք, որի տարածքի մի զգալի հատված Անատոլիայի արևելյան կեսը գրեթե հայկական լեռնաշխարհն է, մի զգալի հատված Հայաստանի տարածքն է եղել։ Իսկ Փաշինյանը փաստորեն, ասենք, թե ամեն ինչ տեղի տալով, խոսքի օրինակ ասենք Ալիևի պահանջներին տեղի տալով, որ սա իբր թե բան է, ներկայիս Հայաստանը արևմտյան Ադրբեջանն է, որ Սևանը դա Գյոկչա է, Մասիսարն էլ Աղրիդաղ է ըստ թուրքերի, Երևանն էլ ըստ ադրբեջանցիների Երևան է, իսկ ըստ թուրքերի Էրինջան է։ Նիկոլ Փաշինյանը, ուզում եմ հիշեցնել, թուրքական 10 լրատվամիջոցների ներկայացուցիչների հրավիրել էր Հայաստան, մեր պետբյուջեի հաշվին, նրանք 2-3 օր, չգիտեմ ինչքան կոնկրետ մնացին Հայաստանում, կերան խմեցին եւ այլն, Նիկոլը նրանց հարցազրույց տվեց, հաջողանալով ուրեմն Էրդողանին, կոպիտ ասած սապոնվելով Թուրքիային, ակնկալելով հետագայում ուրեմն նրանցից քաղաքական եւ ֆինանսական աջակցություն իր իշխանությունը պահպանելու համար։ Նրանց միայն հետաքրքրում է իրենց իշխանությունը, որովհետեւ Նիկոլը շատ լավ էլ հասկանում է, որ ուրեմն իշխանափոխությունից հետո ինքը ենթարկվելու է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով դատական պատասխանատվության, մեր ժողովրդին, մեր տաղանդավոր, մեր հաղթական ժողովրդին համապատրաստից պատերազմի տանելու, մեր ժողովրդին պարտության մատնելու եւ Արցախը Թուրքին հանձնելու համար։ Բացի դրանից Հայաստանի տարածքից
մի շարք ուրեմն ռազմավարական նշանակության դիրքեր եւ բարձունքներ եւս հանձնվել է թուրքերին, որտեղ ադրբեջանցիք եկել նստել են եւ արևելյան բնակավայրերը բոլորը կրակի տակ են։ Պարոն Բազարյան, լավ հիշատակեցիք, թուրք լրագրողները, որոնց հանդիպեց Փաշինյանը, նաեւ ռեպորտաժ էին պատրաստել Ծիծեռնակաբերդից Հայոց Զորի հիշատակին նվիրված այս կառույցի ներսից, նրանք եւս ժխտեցին, որ այս կառույցը ապօրինի է պատրաստված եւ ոչ մի զոհ, ոչ մի կոտորած չի եղել։ Հայաստանը միջազգային կառույցների կողմից, աշխարհի կողմից միջազգայինորեն ճանաչված պետություն է, որքանով է իրավական, որպեսզի թուրք լրագրողը գա մի պետության, այն էլ այսպիսի կառույցից ներսից հայտարարություն տարածի ու ռեպորտաժ պատրաստի, հայտարարելով, որ նման ցեղասպանություն չի Հայաստանի իշխանությունները այս առումով չպետք է հորդորեին կամ պահանջեին, որպեսզի հերքեն կամ չեղալ համարեին այդ ռեպորտաժը։ Հայաստանի ուրեմն թուրքամետ ապազգային իշխանության գործնեության արդյունքում են այդպիսի բաներ տեղի ունենում։ Ես ուզում եմ հիշեցնել նաև մի թուրքի, որը եկել էր ցեղասպանության զոհերի հուշարձան եւ աու այսպես էր անում, այսինքն գործ գայլերի բաներ ցույց տալիս ու ծաղրում էր մեզ։ Բացի դրանից ուզում եմ հիշեցնել նաև, որ մի քանի Իրանից եկած ադրբեջանցիներ այդպես էր նկարագրված, չգիտեմ Իրանից էին եկել այդ ադրբեջանցիները, թուրքերը, թե Ադրբեջանից էին, հանրապետության հրապարակում Այ Ղարաբաղ, Ջան Ղարաբաղին երգում եւ այդ նյութը տարածողին տարել էին ձերբակալներին։ Փոխանակ ոստիկանությունը այդ թուրքերին տաներ ձերբակալեր, տարել էին այդ նյութը տարածողին էին ձերբակալ, իբրև թե ազգամիջյան, ուրեմն թշնաման հրահրելու պահանջով։ Իրական Հայաստանը ըստ Փաշինյանի ձեր կարծիքով ինչպես է պատկերացնում, որը պետք է լինի։ Ըստ Փաշինյանի իրական Հայաստանը պետք է լինի թուրքերի ենթակայության ներքո, մենք պետք է ձուլվենք թուրքերի հետ, դառնանք թուրք, այդպես վերանանք գնանք։ Ըստ Փաշինյանի այդպես է։ Շղթերով հայ ցեղասպանությունը Հայաստանն ու հայ ժողովուրդը ինչի առջև պետք է կանգնի։ Ուրեմն Նիկոլով չի ցեղասպանը ժխտվում կամ չի ժխտվում։ Ցեղասպանությունը ճանաչել են 35 երկրներից ավելի պետություններ։ Ուրեմն ամենահզոր պետությունները Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոմիության երկրները, Բրազիլիան, Արգենտինան եւ այլն, մի շարք մեծ երկրներ ճանաչել են ցեղասպանություն։ Նիկոլը մի ապուշ հայտարարություն էլ արեց, որ մինչեւ 59 թիվը ցեղասպանության մասին չէինք, 39 թիվը ցեղասպանության մասին չկար։ 59 թվից հետո ցեղասպանության մասին խոսք ելավ։ Ինքը այն նորից եմ կրկնում, այնքան տգետ է, որ չգիտի, որ ցեղասպանություն տերմինը շրջանառության մեջ դրեց Լեմկինը հրեա ազգությամբ, որովհետեւ ֆաշիստական Գերմանիան հրեաների հանդեպ իրականացրել էր ցեղասպանություն, իսկ Հիտլերը հայտարարել էր, ով է հիշում Հայաստանի հայերի ցեղասպանությունը։ 59 թվից այո, մենք բարձրացրել ենք ցեղասպանության հարցը տարբեր միջազգային ատյաններում եւ սփյուռքահայությունն է բարձրացրել այդ հարցերը եւ ասացի արդեն 35 խոշոր երկրներ ավելի քան 35 խոշոր երկրներ ճանաչել են հայոց ցեղասպանությունը եւ դատապարտել են։ Իսկ Թուրքիան բնականաբար ժխտում է հայոց ցեղասպանությունը, որպեսզի փոխհատուցում չտա հայերին։ Տեղի ունեցավ նաեւ 16, 20, 22, 23 թվականներին Ադրբեջանի կողմից հայաստանյան իշխանությունները որևէ սգո օր կամ հիշատակի օր Հայաստանում չհայտարարեցին։ Այսպիսով ուրեմն Հայաստանի իշխանությունները մեր ժողովրդին անդադ վախեցնում են նոր պատերազմով, վախեցնում են նախկինների վերադարձով, նախկինները ռևանշիստներ են, որ կան նորից պատերազմ կլինի եւ այլն, եւ իբր թե Նիկոլը բերում է խաղաղություն։ Ուրեմն ասված խոսք է, խաղաղություն ես ուզում, պատրաստիր պատերազմի։ Մենք պետք է պատրաստենք պատերազմի։ Այս Հայաստան Նիկոլը դարձրել է Հայաստանը ոստիկանապետություն։ Այս ոստիկանների ուղիղ կեսին պետք է ուղարկել բանակ զինծառայության։ Ում են պետք ներքին զորքերը։ Ներքին զորքերին պետք է դարձնել սահմանապահ զորքեր եւ ուղարկել սահման պահելու։ Ուրեմն ոստիկանապետությունից մենք պետք է դառնանք ռազմականացված պետություն, որովհետեւ գտնում ենք երկու թշնամական պետությունների արանքում։ Եվ ամենախիստ պատժամիջոցները պետք է սահմանել բոլոր այն մարդկանց վրա, ովքեր իրենց զավակներին տարբեր պատճառաբանություններով փորձեն ազատել զինծառայությունից։ Այո, մենք պետք է ապրենք ազգ բանակ կարգավիճակով։ Մենք պետք է ունենանք 100,000-ից ավելի լավ սպառազինված բանակ եւ մեր դիվանագիտությունը եթե ճիշտ աշխատեր, մենք կարող ենք ունենալ հզոր դաշնակիցներ։ Դա Հունաստանն է, որը թշնամական հարաբերություններ ունի Թուրքիայի հետ Կիպրոսի հարցով, դա Իրանն է, որը
որի հյուսիս-արևմտյան Ատրպատական նահանգում ապրում են ավելի քան մոտ 13-ից 15 միլիոն ադրբեջանցիներ, սրանց ցեղակիցները եւ Ադրբեջանում քննարկում են, ուրեմն ներկայիս Ադրբեջանը անվանել, վերանվանել հյուսային Ադրբեջան, իբր թե հարավային Ադրբեջանն է, դա Իրանի Ատրպատական նահանգն է։ Դրա համար մեր շահերը Իրանի հետ փոխադարձ համընկնում են։ Մեր շահերը համընկնում են նաև Հնդկաստանի հետ, որը լարված հարաբերություններ ունի այն Պակիստանի հետ, որը մինչև հիմա չի ճանաչել Հայաստանը որպես անկախ պետություն, եւ Պակիստանը ռազմական տեխնիկայով էր աջակցում 44-օրյա պատերազմ Ադրբեջանին։ Ադրբեջանին օգնում էր նաև Իսրայելը իր հետախուզական ռազմական տեխնիկայով, ել չեմ ասում Թուրքիան իրենց ցեղակիցները, որը ունի ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը իր թվականակով եւ թուրքական սպայական կազմը ղեկավարում էր այդ պատերազմը ու անօթաչու թռչող սարքերը ուրեմն անխափան էին գործում, օդը բաց էր։ Դրա համար մենք պարտություն կրեցինք, որովհետև հայկական զինված ուժերի գլխավոր հրամանատար հանդիսանում Նիկոլ Փաշինյանը իր կարգավիճակով, որը ոչինչ չի հասկանում ոչ բանակից, ոչ էլ պատերազմից, ու ինքը հաճույքով Արցախ հանձնեց Թուրքին, ստորագրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600 քառակուսի կիլոմետր, ներառյալ ամբողջ Արցախը եւ Հայաստանի տարածքից 60 քառակուսի կիլոմետր ռազմավարական նշանակության դիրքեր եւ բարձունքներ։ Երբ որ նրան հարցրեցին լրագրողները, որ բա դու գնացել եք Արցախ եւ իր ճղճղան ձայնով նա գոռում էր Արցախն Հայաստան է եւ վերջ 19 թվականին գնացել էր Արցախ։ Հարց են տալիս, բա ոնց է որ ճանաչել եք Արցախն Ադրբեջանի կազմ, ասում ես այն ժամանակ սխալվեցի, որ ասացի Արցախն Հայաստանի եւ վերջ, պետք է ասեի Արցախն Ադրբեջանի եւ վերջ։ Ես բազմից եմ կընտրել, հիմա էլ պնդում եմ, որ եթե Նիկոլը Ստեփանակերտում հայտարարեր, որ Արցախն Ադրբեջանի եւ վերջ, արցախցիք նրա գլուխը ջարդելու էին, նա ողջ չէր կարող վերադառնալ Հայաստան։ Այսօր նաև Ադրբեջանը պաշտոնական Բաքուն հովանավորում է Արևմտյան Ադրբեջան այդ նախաձեռնությունը։ Հայաստանյան իշխանությունների կողմից էլի հակադարձություն չկա։ Ինչ ակնկալել այսօր։ Հայաստանյան իշխանությունների կողմից ոչ մի հակադարձություն չեղավ ՄԱԿ-ի համաժողովում, Նյու Յորքում ՄԱԿ-ի համաժողովում, երբ որ Ալիևը հայտարարեց, որ իրենք ագրեսորից ազատել են իրենց հայրենիքի մի մասը, դեռելի տարածքներ կա, որ պետք է Հայաստանից ազատագրեն Զանգեզուրի Միջանցք, Սյունիք եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը իր ելույթում, որ հանդես եկավ, նա ոչ մի անգամ, ոչ մի բառ ուրեմն չակնարկեց մեր պատանդների գերիների վերաբերյալ, որոնք այսօր գտնվում են Բաքվի կալանավայրերում ու ենթակային ցմահ դատապարտման որպես պատերազմի հանցագործ։ Սա է նրա քաղաքականության արդյունքը։ Ես ուղղակի այս սրբավայրում չեմ ուզում շատ ուրեմն նման քաղաքական հարցեր քննարկել։ Վաղը ջայերով երթ է լինելու, մենք մասնակցելու ենք այդ ջայերով երթին, բնականաբար վաղը չեմ իսօրը հիշատակի օր է, ցեղասպանության զոհերի հիշատակի օր, մենք համահայկական ազգային միասնության խորհուրդ միավորումը ժամը 12-ին ուրեմն մենք բոլորին հայտարարել ենք, որ լինելու ենք պարոն Կարեն Դեմիրճյանի լուսահոգի Դեմիրճյանի արձանի մոտ եւ այնտեղից գալու ենք հարգելու ցեղասպանության զոհերի հիշատակը 24-ից հետո մենք կսկսենք ավելի ուժեղ պայքար այս գործող ապազգային թուրքամետ իշխանության դեմ։ Շնորհակալություն։ Ամենայն բարի։